Ազգային ժողովի նախկին նախագահ Արարատ Միրզոյանը 2020 թվականի սեպտեմբերի 29-ին 44-օրյա պատերազմի 3-րդ օրը հպարտորեն հայտարարում էր, որ պատերազմն ավարտվելու է ադրբեջանական զորքի ուղղակի ջախջախմամբ։ Ավելին, այժմ արտաքին գործերի նախարարի պաշտոնը զբաղեցնող Միրզոյանը վստահեցնում էր, թե իր այդ հայտարարությունը քարոշչական բնույթ կամ բովանդակություն չունի։ Մասնավորապես սոցիալական ցանցի իր էջում նա գրել էր, որ այս պատերազմն ավարտվելու է ադրբեջանի բանակի կամ առնվազն դրա ողջ հարվածային պոտենցիալի լիակատար ոչնչացմամբ և վերա կանգնվելու համար այդ երկրին մի քանի տասնյակ տարի է հարկավոր լինելու։ Միրզոյանն իշխանության ներկայությունից միակը չէր, որ 44 օր շարունակ հանրությանը սնում էր այն հրատորաբանությամբ, թե ադրբեջանական կողմը օր-օրի ուժասպառ է լինում, մենք էլ հաղթում ենք։ Ամենուրեք ռեժիմով Նիկոլ Փաշինյանի կաբինետի ներկայացուցիչները հասարակության մարտական ոգին տեղափոխելու կամ իրենց բարերով ասած Հայաստանի Հանրապետության հպարտ ու արժանապատիվ քաղաքացիներին դուխ տալու համար այնպիսի հայտարարություններ էին անում, որ թվում էր, ուր որ է հայկական զինուժը Բաքու կմտնի։ Հանրությանը ոգևորել այո պետք էր, բայց հուսադրելն ու սուտ խոսելը տարբեր բաներ են։ 44 օր շարունակ Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմակիցները ոչ թե դուխ են տվել, այլ խաբել են մեզ բորոլիս, իսկ Միրզոյանը վերոնշել հայտարարություններից հետո առնվազն բորոլիցս ներողություն պետք է խնդրել։